հայկական մեդիա տիրույթում ստեղծվել է Armflix մեդիա պլատֆորմը, որը ներկայացնելու է բացառապես էքսկլյուզիվ մեդիա արտադրանք։ Հայկական արտադրության բացառիկ ֆիլմերը հեռուստասերիալներից ժամանցային ու մանկական ֆիլմերից մինչև կատագերգություն ու գիտահանրամատչելի հաղորդումներ տեղ են գտնելու Armflix հարթակում, որի երևանյան գրասենյակը պաշտոնապես բացեց իր դռները։ Armflix հարթակի համահիմնադիրները Օղլախչյան ու Սարգսյան ընտանիքներն են, որոնք հայկական հեռուստատեսային ոլորտում հայտնի են 3 տասնամյակից ավելի։ Մեդիա պլատֆորմի համահիմնադիր Ռոբերտ Օղլախչյանը համաձայն չէ այն կարծիքի հետ, որ հեռուստատեսությունը կորցրել է իր ակտուալությունը։ Հեռուստատեսությունը չի մահացել, այն պարզապես փոխակերպվել է, ընդգծում է ԱՄՆ-ում հայկական ամենամեծ հեռուստաընկերության ղեկավարը։ 25 տարվա տարբերությամբ, երբ որ հետ են գնում, հիմի 2 անգամ հեռուստատեսությունները շատացել են։ Բայց ոչ թե նայում են հեռուստատեսության ծրագրերը, այլ նայում են այն, ինչ որ իրենց հարմար է։ Դրա համար պետք է քայլ առաջ դնել, որ այսօր ավելի շատ մարդկանց ոչ թե հետաքրքրել է հեռուստատեսությունում, ինչպես է սկսվում առավոտը, Բարլուսը, Երեգոն, ինչպես է, այլ ում ինչ է հետաքրքրում, եւ իրենք իրենց ուզած բանին, ուզած տեղը կարող են նայել։ Սկսել ենք ֆիլմերով։ Եվ մեր ամենակարևոր նպատակը, որ մեր արտադրության կինոները պետք է մենակ լինեն առաջնաս։ Armflix-ի համահիմնադիրներն իրենց արժե որակի բարձր չափանիշ են դրել հայկական ֆիլմ արտադրության մեջ իր նախադեպը ճանաչող Armflix-ը հանդես է գալու մեդիա արտադրանքով, ինչպես հայ, այնպես էլ աշխարհահռչակ դերասանների մասնակցությամբ։ Ֆիլմերն ու սերիալները կնկարահանվեն եւ Հայաստանում, եւ Միացյալ Նահանգներում։ Այսօր պատիվ ունենք ներկայացնելու Հայաստանում Armflix հավելվածը, որը իր մեկ հարկի տակ հավաքել է լավագույն արտադրողին, իդեպ էքսկլյուզիվ մեդիա արտադրանքն ենք ներկայացնում, եւ վստահ եմ, որ հայ հեռուստադիտողը, հայ կոնտենտ սպառողը արժանապույնս կգնահատի այս ծավալը, ինչ խոսքային նոր է, բայց ինչպես ասում են, ցանկացած բնագավառում առաջամարտիկ լինելը պատվաբեր է, եւ ես վստահ եմ Armflix-ը հաջողությամբ կհաղթարի նաեւ այս փուլը։ Armflix-ի մեդիա արտադրանքը նախատեսված է լինելու ամենատարբեր տարիքային խմբերի համար։ Դիտողը հնարավորություն կունենա տեսնելու հարթակում առկա արտադրանքը իր նախընտրած վայրում և իրեն հարմար տարբերակով առանց գովազդի ամսական ու տարեկան բաժանորդագրություններով։ Ես շատ վաղուց ասում եմ, որ հեռուստատեսությունը պետք է կերպարանա, փոխվի, պետք է վերափոխվի, և իր մատուցման, ծրագրերի մատուցման մեջ փնտրի և գտնի այն ձևաչափերը, որոնք այսօր առավել հասանելի են հանրությանը, և Armflix-ը հենց այն հարթակն է, որը ժամանակակից մարդու, ժամանակակից մտածողության և ժամանակակից մարդու ժամանակի մեջ տեղավորվող հարթակ է։ Ես վստահ եմ, որ շատ մեծ հաջողություն է ունենալու Armflix-ը։ Armflix-ի Երևանյան գրասենյակի պաշտոնական բացմանը հրավիրված էին հեռուստատեսության հնաբնակներ, շոու-բիզնեսի և կինոյի դեմքեր լրատվական ոլորտի ներկայացուցիչներ։ Իրականում շատ մեծ նախաձեռնություն է, և հաջողությունը նրանց հաստատ պետք է գալու, ինչպես նաև համբերատարությունը։ Մեր օրերում իսկական հերոսություն է լսարանին պահել հենց քո լրատվամիջոցի հետ, այնպես որ ես հաջողություն եմ մաղթում, և կարծում եմ, որ այս մեդիա հարթակը իսկապես շատ մեծ անելիք ունի և կարող է նաև հեղափոխական լինել։ Սրտանց շնորհավորում եմ Armflix-ի Երևանյան գրասենյակի բացումը, Օղլախչյանին, Սարգսյան ընտանիքին, որոնք կազմակերպել են ու ստեղծել են այս հիանալի դաշտը, մեդիա դաշտը։ Սա մեծ փոփոխություն է, սա նորարարություն է մեր մեդիայում, որովհետև հիմա ժամանակները այնպիսին են, որ հասկանում ենք, որ բացի հեռուստատեսությունը, կա նաև ուրիշ, այսպես ասած, մեդիա դաշտը, որոնցից մեկը Armflix-ն է։ Armflix-ի համահիմնադիրները խոստանում են, սպասվող մեդիա արտադրանքը գերազանցելու է հայ սպառողի բոլոր սպասելիքները։ Ներ բեռնիր և դիտիր, դա է ամենը, վերջ։